Երբեմն մենք ինքներս էլ չենք կարողանում հասկանալ մեր անհանգստության և տագնապի պատճառը։ Հնարավոր է տագնապայնության պատճառները հստակ գիտակցված լինեն, սակայն երբեմն դրանք դժվարությամբ են գիտակցվում մեր իսկ կողմից։ Ինչ է տագնապայնությունը։ Այս երևույթը այսօր կմեկնաբանի հոգեթերապևտ Արմեն Ներսիսյանը։ Ողջույն, պարոն Ներսիսյան։ Ողջույն։ Ինչպես է բնութագրվում կամ բնորոշվում տագնապայնությունը։ Տագնապայնությունը մտնում է հոգեկան աշխարհի հուզական ոլորտի մեջ և շատ հետաքրքիր երևույթ է, շատ քիչ բացահայտված։ Որպեսզի ավելի պարզ լինի, ես կուզենայի նախ խոսել տագնապ բառի հոմանիշների հետ, և որ նշվում է մեր, ասենք, բառարանում սկսած գրափարից։ Տագնապը դա հուզմունք, շիվարում, տարապանք, ցավ, սրտնեղություն, սրտադող, ահ, վաղ, որտեվ արդեն իսկ բառի ստուգաբանությունը մեզ ավելի է ցույց տալիս, ինչի հետ կապ ունի։ Իսկ եթե բացատրենք ավելի կլասիկ ճանապարհով, տագնապը դա անորոշ, ոչ ռեալ, անհասկանալի երևույթի հանդեպ մեր հուզական ռեակցիան է, որը հիմնականում լինում է ավելի չգիտակցված, այսինքն ինչ-որ անորոշ, նա իրական չէ, անհանգստություն։ Տագնապը կարող է լինել սիտուացիոն, կապված իրավիճակի հետ, երբ որ դու ինչ-որ գործի ես դիմում և չգիտես նրա ելքը։ Կարող է լինել, երբ որ դու ակնկալում ես մերժված լինել, կարող է լինել սիտուացիոն, երբ որ քեզ թվում է, քեզ կարող են ծաղրել։ Այս բոլորի հիմքում տեսեք, սիտուացիոն ավելի լինում է այն մարդկանց հետ, որոնց մոտ առկա է թերարժեքության բարդույթը, այսինքն երբ որ դու սկսում ես այդ բոլորը պատկերացնել։ Նա կարող է լինել պարբերաբար, կարող է լինել անընդհատ, իր, որպես ասենք, ժամանակի առումով։ Իսկ կա մարդկանց որոշակի տիպ, որոնք կարելի ասել ավելի տագնապային են, քան մյուսները։ Մարդիկ հոգեբանության մեջ, այսպիսի դասակարգում, տարբերվում են իրենց խառնվածքի տիպով։ Այդ խառնվածքի մեջ, այո, կան որոշակի տիպեր, որոնք ավելի, այստեղ իրենց խառնվածքին բնորոշ է ավելի անհանգստությունը և տագնապայնությունը, որ ասենք գենետիկ այդ գծերը նա ձեռք է բերել։ Պարոն Ներսիսյան, իսկ ինչն է ընկած տագնապայնության հիմքում, ինչից են ծագում տագնապային մտքերը, հատկապես եթե դրանք իրացիոնալ են, այսինքն չկան օբյեկտիվ պատճառներ։ Քանի որ տագնապը լինում է ադապտացիոն, երբ որ մենք ինչ-որ իրավիճակի մեջ ենք, ասենք ստրեսային, ինչ-որ չափով տագնապայնությունը մեզ նպաստում է, որպեսի օրգանիզմը իր ամբողջ ռեսուրսները հավաքի, ձևակերպի, որպեսի հաղթարի։ Սա մտնում է արդեն, այսպես ասենք, ավելի դրական տագնապայնություն է համարվում։ Իսկ հիվանդագինը նա է, երբ որ իրականության մեջ չկա որոշակի խնդիր, որը մեզ անհանգստացնում է, և մենք անընդհատ անկախ մեզնից տարբեր մտքերի ձևով մեր ենթագիտական աշխարհում սկսում ենք դրա մասին մտածել։ Նա արդեն դա կապված է հիվանդագին երևույթների, կպչուն վիճակների, նևրոզների հետ, և ինքը տագնապայնությունը շատ անգամ տանում է նևրոզների։ Դա լինում է ստրեսներից ժամանակ հետո, լինում է հետ տրավմատիկ խանգարումների ստրեսային ժամանակ։ Տագնապայնությունը ախտորոշում է, թե ժամանակավոր երևույթ։ Տագնապայնությունը ինքը, ասենք, տարանցիկ, էպիզոդիկ կարող է մարդու կյանքում լինել, և նա լինում է շատ, ասենք, հիվանդագին վիճակների ժամանակ, և հանդուսանում է որպես հիվանդության նշան, հատկապես, ասենք, կպչուն վիճակների և նևրոզների և, ասենք, տագնապային դեպրեսիաների դեպքում։ Սա արդեն հիվանդագին վիճակ է, որը կարիք ունի բուժման, և նման դեպքում պետք է դիմել մասնագետին։
Պարոն Ներսիսյան, իսկ եթե ընդհանրացնենք, ովքեր են ավելի տագնապային, տղամարդիկ թե կանայք? Բնականաբար ավելի տագնապային են կանայք, որտեղ այստեղ նույնպես գենետիկ նախատրամայություն ունի, իրենք ավելի անհանգստությունը կա երեխաների հանդեպ, սերունդ շարունակելու, ավելի գերզգայուն են, ինչ որտեղ նաև կանխազգացություն ունեն երեխուտների, և այստեղ իհարկե այստեղ ռացիոնալ հատիկ կա, և շատ անգամ այստեղ կանանց պետք է լսել այդ հարցը, որտեղ դրանք ինչ որ անկախյանից ինչ որ զգում են, երբ որ դա ռեալ իրական ինչ որ ասենք վտանգի հետ կապված է։ Տագնապը ընդհանրապես ինքը ավելի պրոբլեմատիկ և քիչ բացահայտված, բայց շատ հետաքրքիր է, որ տագնապի բացատրությունը և նրա ասենք հաղթահարումը հեշտ լինում է այդ մարդկանց մոտ, որոնք Աստուն հավատում են, քանի որ ասենք հեռուստադողների մեջ կան մարդիկ, որ հավատում են, ինչպես է ընդեղ բացատրում տագնապը, շատ հետաքրքիր է, և հավատացող մարդիկ Աստուն ավելի հեշտ են հաղթահարում, տագնապը ընդեղ բացատրվում է, երբ որ մարդը ունի մեղավորության զգացում իր հոգու մեջ, բայց դեռևս չի զգում, չի եկել դան, այդ մեղավորության զգացումը իրեն տալիս է անհանգստություն, նա զգում է ինչ-որ մի բան կա, տեսեք մենք բացատրեցինք, չէ, որ նա անհասկանալի անորոշ բանի հետ է կապված, բայց այս դաշտի մեջ արդեն նա անհասկանալի չի, նա որոշակի է, որտեղ դա մեղքի հետ է կապված, երբ որ նա զղջում խոստովանում է, այդ տագնապի զգացումը կապված մեղարության հետ անհանգստանում է, որտեղ ստուգաբանության մեջ, որ մենք շեշտեցինք, չէ, սրտադող, ցավ, տառապանք, վախ, և դրա համար ես շեշտում եմ, որ այո հավատացող մարդիկ ավելի հեշտ են դուրս գալիս տագնապից և ավելի հեշտ են ենթարկում բուժման, քան ասենք մարդ, որ չի հավատում, այստեղ արդեն հոգեբանության և բժշկության միջոցով է լուծումը կատարվում։ Իսկ ինչ մեթոդներով կարելի է հաղթահարել տագնապը? Քանի որ մենք այսպես առանձին տագնապի մասին ենք խոսում, որպեսի ավելի հասկանալի լինի, չէ, շեշտեցի, որ նա հոգեկանի մի մասն է, որտև տագնապը շատ կապված է մտածողության հետ, մենք մոռանում ենք, որ չէ, շեշտեցինք, որ նա անորոշ է, ոչ իրական, երբ որ մենք սկսում ենք մտածողության մեջ ավելի իրականության գալ և տեսնել, տագնապը կարող է թուլանալ, այսինքն մենք անհանգստանում ենք մեր վիճակի մասին, չէ, մեր հիվանդության մասին, մեր դիագնոզների մասին, ընտանիքի անդամների մասին, երեխայի մասին, բայց որպեսի չմտնենք այդ ոչ իրական դաշտը, պետք է մտածողությունը հիմնվի այս րոպեի և այս պահի մասին, եթե մենք այս րոպեին այս պահին տեսնում ենք, որ ոչինչ անհանգստացնող չկա մեր առողջությանը, երեխայի վիճակին, անհանգստությունը գալիս է, երբ որ մեր մտածողության մեջ մենք իրականությունից կտրվում ենք, սկսում ենք ինչ անել, պատկերացնել երևակայել ոչ իրականը, այստեղ շատ կարևոր է, որ մենք հիշենք, մենք ոչ մեկս չգիտենք մի րոպե, 5 րոպե, 10 րոպե, վաղը ինչ է լինելու, և եթե չգիտենք, պետք չի պատկերացնել երևակայել, որտև այս դեպքում մենք շատ անգամ ընկնում ենք ստերի գիրկը, իսկ սուտը ինքը ավելի խորացնում է անհանգստությունը, տագնապը, վախը, և կարող է բերել նույնիսկ դեպրեսիայի, դրա համար գնանք ավելի ներկայով, այստեղ պետք է, որ ավելի ոչ թե հույզերի մեջ, այլ մտածողության, գիտակցական անալիզի և հասկացության, հասկացողության մեջ լինենք, հասկանանք եղածը, և որ հասկանում ենք, ինչ ժամանակ տագնապը կարող է թուլանալ, և չկենտրոնանալ, չֆիքսվել երևույթի վրա, հատկապես խոսքը վերաբերում է, տեսեք, հիվանդների, որ ասենք ինչ-որ լսել ենք այս հիվանդություն, այս դիագնոզ ունենք, հատկապես եթե դա ուռուցք է կամ դժվար բուժող հիվանդություն, տեսեք, մենք միանգամից սկսում ենք պատկերացնել վերջը, որը սխալ է, երբ որ ներկայում կա խնդիրը, պետք է մտածել ավելի կոնստրուկտիվ լուծման վրա և լավատեսորեն, կբուժվեմ, կստանամ, կլուծվի, լավ կլինի, այսինքն միշտ կոնստրուկտիվ մտածողություն ունենալ, բայց ցավոք մեր հայերիս մոտ դա մի քիչ դժվար է, որովհետև մենք հակված ենք ավելի այդ ինչպես տագնապայնությունը ոչ միայն անհատի այս հայերիս մոտ և դեպրեսիվ ֆոնի վրա, միշտ
վատին ենք տրամադրված։ Դրա համար, երբ որ լավատեսությունը դնենք հիմք, այդ ժամանակ տագնապանությունը գնալով թուլանում է։ Եվ իրական ռեալությունից աշխատենք դուրս չգալ մտածողության մեջ։ Պարոն Հերսիսյան, շնորհակալ եմ այս բովանդակային զրույցի համար, կարծում եմ մենք կրկին կհանդիպենք։ Շնորհակալություն, միշտ պատրաստ եմ պատասխանել ձեր հարցերին։